Ես մեկ հայտարություն եմ եւ ապացուցեմ ցանկանում ներկայացնել նախորդ վկայացուցմունքի վերաբերյալ, նաեւ ինչպես նախորդ դատական նիստի ժամանակ հայտնեցինք, որ միջնորդել ենք, որ միջև այդ ապացուցների հետազոտումը նախորդ հետազոտված ապացուցների վերաբերյալ հնարություն տա Վարդան Պետրոսյանի ցուցմունք տալու, նկատի ունենալով, որ քրեական դատարանության ուսուցիչի 65-րդ հոդվածը ուղղակի երաշխավորում է անձին ցանկացած պահին իր ցուցմունք տա, իր առիրեն առաջացած մեղադրանքի շուրջ տա ցուցմունք, հետևաբար այդ միջնորդությունը մի քիչ անց կներկայացնեն։ Այս պահին խնդրում ենք թույլատրել շատ կարճ մի երկու ապացույց ներկայացնել, մինչև արգելի դատարան գաղտնիք չեմ ասի, որ այս քրեական գործը սկսելու պահից ի վեր եւ մամուլով եւ ցանկացած այլ միջոցերով, ապօրինի ցանցերով, ինտերնետային ցանցերով փորձում էին պտտել մի ինֆորմացիա, ֆեյքերի միջոցով ակտիվ աշխատում էին, վարձած ֆեյքերի միջոցով, որ ակնհայտ է, որ չոր մեկը վճարում է այդ ֆեյքերին, որ այս գործով ստում է, դուք գիտեք ֆեյքի ինչա, որտեղ բոլորը գիտեն, չէ՞։ Ֆեյքերը դա Սևան Հայրապետ, Գագիկ Իտրասյանը անունով բացված մի Facebook-յան էջեր են, որոնք տարբեր մամուլի հրապարակումից հետո իրենց ներքև թողնում են կոմենտներ, ընդ որում, որ կարդում էր այդ կոմենտները, բացառված է, որ այդ մարդուն տրամադրած չեն քրեական գործի նյութերը։ Դա կարող էր գրել մի քանի հոգի մարդ, որը բավականաչափ լավ ծանոթ էր քրեական գործի նյութերին, այդ թվում նաև դատա ավտոտեխնիկական փորձակցության, եւ ես հատի կարամ ասեմ, ով կարող էր դա նախաձեռնել Հայաստանում նման կոմենտներ գրել։ Բացառվում է այլանց բացի ինքոմից ճանաչված անձից։ Ինչևիցե է շարքում էր հետևականորեն Վարդան Պետրոսյանի կողմից խմացության թեման, թե պետի սա բազմատիվ անգամ ասել ենք մեղադրական եզրակացության մեջ, որպես մեղադրական ներգրավելու որոշման մեջ այդ փաստը չէր ընդգրկվել, եւ նախաքննական մարմինը հաստատված էր համարել, որ Վարդան Պետրոսյանը ստատել։ Այնուհանդերձ նա դատաքննության ժամանակ դուժողի ներկայացրել, միջնորդություն հարուցեցին, հրավիրել, որ դատարան որպես վկա հարցակննելու տվյալ գործով որպես մասնագետ հանդիսացող պարոն Գևորքյանին, որպիսի նա իր կողմից կազմած արձանագրության վերաբերյալ տա ցուցմունք։ Մինչ այդ ես դիմել էի պարոն Գևորքյանի կողմից աշխատանքային վայրի տնօրենին, նաերի բժշկական կենտրոնին, Հայաստանյան Եղվարդի Եղվարդի քաղաքի, պահանջելով, որպիսի ինձ ներկայացնեն Վարդան Պետրոսյանի զննության, սթափության զննության կրկօրինակ պատճառ։ Նախաքննական պահանջը ինչ էի ուղել բժշկական հաստատությանը, որտեղ նախաքննական մարմինը խախտելով քնիչը, ինչ-ինչ ում անձանց կողմից վստահություն ձեռքերելով, նա հետևական խախտում էր օրենքը, ինձ որևէ փաստաթուղթ չէր տրամադրում։ Եվ ինչպես ներկայացվեց բժշկի կողմից, երբ որ ես հարցում եմ կատարում տնօրենին, տնօրենը հանձնարարում է բուժքրոջը, որպեսի ավագ բուժքրոջը, որպեսի վերջինս արձանագրության մեջ, հա, երկրորդ օրինակի վրա լրացում կատարի, ինչ մեթոդով են կատարել ստուգումը, ֆիքսելով ինչ-որ մի նախադասություն, որը իրանից միտք չէր պարունակում, եւ այդ տարբերակով տրամադրում են ինձ, եւ ես որպեսի փաստեմ, որ Վարդան Պետրոսյանը խմած չի եղել, որպեսի խափանմիջոց կալանք չտրվի, դա ներկայացվում դատարանին քրեական գործին կցելու համար, եւ այնուհետեւ ձեզ եմ նաեւ ներկայացնում հարգելի դատարան այդ փաստաթուղթը։ Հրավիրվում է բժիշկը, եւ բժիշկը հանկարծակի իրեն հրավիրելու ժամանակ չի գալիս դատական նիստի, փոխարենը հրավիրվում են այլ անձին, այդ օրը չգիտես ոնց, այնուհետև հաջորդ դատական նիստի գալիս է, եւ ցուցմունքի մեջ մի միտք է արտահայտում, որը հետագայում լինի դրվում է շրջանակության մեջ։ Նույն պարոն Բալոյանն այն չեսնում, ֆեյքերն է սկսում կրկնել այդ միտքը, որ բժիշկը ասում է, որ ասես ձևակերպում է մեջբերում, կարող է բառը սխալվել։ Հնարավոր է Վարդան Պետրոսյանը բավարար օդ չի փչել սարքի մեջ, այդ իսկ պատճառով ցույց է տվել 0։ Գիտեք ինչ, ով քիչ թե շատ այս վթարների գործերը զբաղվում է, կգիտակցեն, որ նման բան հնարավոր չի։ Հնարավոր չի նման բան տեղ ունենալ, հնարավոր չի, որ բժիշկը այդ մասին չիմանա։ Այնուհանդերձ իմ համար մի հատ անակնկալ էր, որ բժիշկը նման հաստվեց, եւ մեղադրողներ ոնց որ նախապատ իմանալով նման պատասխանը սկսեց հարցեր հնչեցնել այդ հաստը հաստատված համարելու։ Եվ պաշտպանական կողմը որպեսի ապացի, որ նման բան հնարավոր չի եւ նման բան չէր կարող բժիշկը չիմանալ, հարցում են կատարել նաեւ բժշկական կենտրոն, փակ բաժնի տիրական
ընկերության տնորենին պարոն Նազարյանին նախապանը չեմ կարդում, պահանջս կարդամ միանգամից, որ խնդրել եմ հարցումով պատասխանել, թե ինչ մագնիշի տեսակի Խնդրում եմ հայտնել, թե ինչ մագնիշի տեսակի ալկոմետրով է անցկացվել Վարդան Պետրոսյանի խմացյան փաստի ստուգումը, այսինքն դրանք ինչով են անցկացրել, ինչպես տրամադրել նշված ալկոմետրի օգտագործման կանոնները ինստրուկցիան, այսինքն որ նաև դրա օգտագործման կանոնը ինչպեսին, բավերացված պաշտոնը, ինչպես նաև խնդրել եմ հայտնել, եթե մղված օդը բավարար չմղվեր ալկոմետրի մեջ, ապա այն 0 նիշ ցույց կտար, թե ոչ։ Ի պատասխան իմ հարցմանը ստացել եմ գրավոր պատասխան հարգելի դատարան, այն կներկայացնի դատարանին քիչ անց երկու կողմերին, որ ի պատասխան 04/02/2014 թվականի թիվ 095 հ գրավոր հարցմանը հայտնում ենք, որ 20/10/2013 թվականին այլի բժշկական կենտրոն ՓԲ-ի ընդհանուր կատարվել է վարդի ստապության վիճակի զննում Dingo Pro հերթական համարը 68 VG61 ալկոմետրով, վերը նշված ալկոմետրի օգտագործման կանոնը, այսինքն ինստրուկցիան, հիվանդանոցում չի պահպանվել։ Հետո հաջորդ պարբերությունը, ալկոմետրի մեջ օդ մղելու ժամանակ ալկոմետրը տալիս է ձայնային ազդանշան, եւ եթե բավարար քանակի օդ է մղվում ալկոմետրի մեջ, ձայնային ազդանշանը դադարում է, որից հետո ալկոմետրի էկրանին ցուցադրվում է ստուգման թվային արդյունքը։ Բավարար օդ չմղվելու դեպքում թվային արդյունք, այդ թվում նաև 0 նիշ, չի ցույց տալիս։ Ես որպեսզի նաև չլինի մերկապանոց այս հայտարարությունը, հարգելի դատարան, ինտերնետից քաշել եմ այդ սարքի ինստրուկցիան, ինստրուկցիան կներկայացնեմ դատարանին, եւ քանի որ ռուսերեն էր, հայերեն թարգմանություն են կատարել թարգմանչական գրասենյակի կողմից, որտեղ գրված է ռուսերենը կարդամ ու հայերեն թարգմանություն, սրիֆտ տեստը 5-րդ էջի վրա հարգել դատարան, սրիֆտ տեստը, եսլի պրադովանյո բուլը պրիջևրեմինը պրերվանը իլի սիլը վազդուշնվը պատոկը ասլավլինը, նա դիսպլեի վիսվեջվույցը սապշենի անյապխածիմեսի պավտարիս պրադովանյո, պովագը, ստրայնցը 5, պաղարագրով 5, թարգմանությունը, տեստի խախանում, եթե փչումը ժամանակի շուտ ընդհատվել է, այսինքն միջև ձայնային ազդեշն ավարտել է, կամ օդի հոսքի ուժը թուլացվել է, այսինքն համապատասխան ոչ օդ չի մղվել, ապա ցուցադրման տեղում կհայտնվի հաղորդագրություն կրկին փչելու առարկայության վերաբերյալ, ով եկեք ավելի պատկերավոր ցույց տանք, սա սարքն է, որը ստուգվել է Վարդան Պետրոսյանի խմացունը, սա դիսպլեյն է, 4-ը 3-ա տառանոց կամ 3 թվանանոց տեղը, եթե անձը քիչ է օդ մղում մեջը, ապա ստեղ գրվում է պավտարիշ, չի երիկում օդը եւ չի գրվի երբևիցե 0, 0 գրվում է մենակ այն դեպքում, եթե անձը բավականաչափ օդ է մղել այդ սարքավորման մեջ եւ այդ օդի մեջ բացակայում է ալկոհոլի պարունակությունը։ Դատարանին ներկայացնում եմ իմ կողմից կատարված հարցումը, բնօրինակի տեսքով պատասխանը, բնօրինակի տեսքով թարգմանությունը, բնօրինակի տեսքով նաև դատարանին եմ ներկայացնում ամբողջ ինստրուկցիան, որը որտեղից է վերցված է թարգմանությունը, էջի մատնանշան, պարբերության մատնանշան, ես ցույց տվում այս փաստաթղթերը կցիր գործին, նույն փաստաթղթերը բացի ինստրուկցիայից ամբողջությամբ ներկայացման կողմերին, որտեղ ինքը թարգմանությունը այդ ինստրուկցիայից անհասկացված կա, կարող են ամբողջ ինստրուկցիան պետք չէ ուղղել։ Ինչ վերաբերում է այս տեխնաժան աշխատանքին, որի ծառայ օպարտեն աշխատանք, որը դեռ ոչ հաղթանության փուլում, ոչ հաղթանության փուլում, ռիսկը չի ազդել, որ Վարդան Պետրոսյանը փչել է, մենք դատարանները ներվել են 0-ն, մենք էլ դա ազդանակներ ենք։ Ին հաղթել է ստեղ քննարկել, որ բավարարով չի փչել ապարատը, որը դեպի չի փիծել, դրանով մենք գրել ենք ստարտ։ Եթե նաև ինչ իմաստն է ստուգել անհրաժեշտության բաժը, որ չի բավարարով չի փչել, դրանով չի փչել։ Այստեղ ես զոհել եմ ապացուցողական նշանակությունը։
Ինչի՞ լսել ես մի ստանցիա դատախազը։ Ինչ էր դա մենք ասած ես չեմ հասկանում ինչ են կատարվում, այնպես բան ասած։ Արդեն դու այն կատարում ես, որ պատմություն ես տեսում, որ անհասած Գևորգյանը բժիշկ է։ Հավա պայմաններում դեր դատական ծուսմունքը հրացրա դատարանի ներկայացված գրության։ Բժիշկ է չէ հասկանում։ Այդ ինչ որ հիմա պաշտպանը ներկայացրեց դատարանին, որ դատարանում նախորդ դատականիստի ծուսմունք կար, թե օդը ոնց է փչում, եթե օդի քանակը բավարար չի գրում ապահովն է եւ այլն եւ այլն։ Հիմա ես էլ եմ գնահատում այդ աշխատանքը բժիշկ ներստերության մի շարք արտասով իրարամեջ ծուսմունքներ տվեց եւ քանակության օդի վրա բերել այդ ամեն ինչը կա հավելաբար մենք մեր դիտողությունը կարողանում ենք դիտարկել ես ինֆեկցիոն ուժերի ամենից դրամատիկ եւ ես ամենը ինչով ելի ամենում սա ըստ ուժողումի փորձումը գրավացրի արդեն դաշտարան այն բացը այն սխալները որը որ բժիշկերի ծուսմունքում թույլ տվեց կանոնը սա դա այդ նպատակն է ծուցմունք սկսել հարգելի դատարան, ուղղակի շատ փոքր նախապան, մի քանիտով ձեր համբերությունը չեմ չարաշահի։ Այո, ուղղակի մի թյուրիմացությունից խուսափելու համար ասեմ, որ երեկ Հայաստանի H1 առաջին ալիքով ժամը 6:20-ի կողմի հաղորդում է ցուցադրվել կինոռեժիսոր Ռուբեն Գևորգյանցի մասին, որտեղ ես խոսում էի։ Ուղղակի հատկապես լրագրողներին ասեմ, որ ես ազատության մեջ չեմ, դա նկարահանվել է 2 տարի առաջ, այդպիսի տպավորություն է ստեղծում, մարդիկ շատ ուրախանում են, որ Վարդան Պետրոսյանը դրսում էր, սա թյուրիմատություն է։ Ավելորդ թյուրիմատություններից խուսափելու համար ես ուղղակի օգտվելով առիթից, որ կարող եք փոխանցել, խնդրում եմ հեռուստատեսություններին զերծ մնալ այդ տիպի հաղորդումներ ցույց տալուց, որտեղ իմ ներկայությունը կա, թե կուս փոքր ներկայություն ես այնտեղ խոսում եմ։ Սա շատ կարևոր է, ես դեռևս նստած եմ նվարաշնորհ։ Երկրորդ։ Մի փոքրիկ նախապան, փոքր նախապան շեշտում եմ, էլի կրկնում եմ ձեր համբերությունը չեմ չարաշահի։ Ինչու ես մինչ այժմ ծուցմունք չեմ տվել։ Պատճառները մի քանիսն են։ Առաջին, ես այդ մասին խոսել եմ դատարանում, Հավաք քննիչ Հայկարամ Հակոբյանը առաջին ժամանակներում փորձել է ինձնից մի քանի անգամ, կարևոր չի քանի անգամ, 3-4 չեմ հիշում, 5 ցուցմունքներ կորզել բարիզբուն իմաստով առանց իմ փաստաբանի ներկայության, ես նրան ասել եմ, որ ցուցմունք չեմ տա, քանի ցուցմունք սկսել է հարգելի դատարան, ուղղակի շատ փոքր նախապան, մի քանիտով ձեր համբերությունը չեմ չարաշահի։ Հասկանալի է, ուզե ասեմ, որ մյուս կողմերը ցուցմունքներ կարող են դատարան։ Այո, ուղղակի մի թյուրիմացությունից խուսափելու համար ասեմ, որ երեկ Հայաստանի H1 առաջին ալիքով ժամը 6:20-ի կողմի հաղորդում է ցուցադրվել կինոռեժիսոր Ռուբեն Գևորգյանցի մասին, որտեղ ես խոսում էի։ Ուղղակի հատկապես լրագրողներին ասեմ, որ ես ազատության մեջ չեմ, դա նկարահանվել է 2 տարի առաջ, այդպիսի տպավորություն է ստեղծում, մարդիկ շատ ուրախանում են, որ Վարդան Պետրոսյանը դրսում էր, սա թյուրիմացություն է։ Ավելորդ թյուրիմացություններից հուսափելու համար ես ուղղակի օգտվելով առիթից, որ կարող եք փոխանցել, խնդրում եմ հեռուստատեսություններին զերծ մնալ այդ տիպի հաղորդումներ ցույց տալուց, որտեղ իմ ներկայությունը կա, թե կուս փոքր ներկայություն ես այնտեղ խոսում եմ։ Սա շատ կարևոր է, ես դեռևս նստած եմ նվարաշնորհ։ Երկրորդ։ Մի փոքրիկ նախապան, փոքր նախապան շեշտում եմ, էլի կրկնում եմ ձեր համբերությունը չեմ չարաշահի։ Ինչու ես մինչ այժմ ծուցմունք չեմ տվել։ Պատճառները մի քանիսն են։ Առաջին, ես այդ մասին խոսել եմ դատարանում, Հավաք քննիչ Հայկարամ Հակոբյանը առաջին ժամանակներում փորձել է ինձնից մի քանի անգամ, կարևոր չի քանի անգամ, 3-4 չեմ հիշում, 5 ցուցմունքներ կորզել բարիզբուն իմաստով առանց իմ փաստաբանի ներկայության, ես նրան ասել եմ, որ ցուցմունք չեմ տա, քանի իմ փաստաբանը ներկա չի։ Սա է առաջին պատճառը։ Երկրորդ պատճառը, երբ ես արդեն կալանավայրում էի հիվանդանոցում, այն էր, որ ժամանակին չէր տրամադրվում ինձ եւ իմ փաստաբանին դատաքննության մեզ հասնող փաստաթղթերը։ Եվ ես դա էլ ասել եմ։
օգտվելով ինձ ասնող իրավունքից, որ ես կարող էի ցուցմունք չտալ, այնուամենայնիվ ես ասել եմ, այո, ես իրավունք ունեմ ցուցմունք չտալու, բայց ես ցուցմունք չեմ տալիս որպես բողոքի ակցիա, որովհետև դուք չեք հատկացնում փաստաթղթերը Նիկոլայ Բաղդասարյանին։ Ես հիշում եմ նույնիսկ այստեղ իմ առաջին կալանքի դատավարության օր, երբ հիվանդանոցին այստեղ եմ դերել, Նիկոլայ Բաղդասարյանը ուղղակի մարդկայինորեն խնդրեց, քննիչներն էին կամ քննիչականի պետը, ես չեմ կարող հիշել ովքեր էին, ինչու ինձ չեք տրամադրում ցուցմունքները։ Մի տեսակ ձեռ առնելով պատասխանեցին, ցուցմունքներ թե դատավարության հասնող որ մեզ հասնող փաստաթղթերը լավ չեք ուզում, մի տեսակ, լավ չեք ուզում, դրա համար էլ չենք տալիս։ Ուրեմն սա եղել է ին կողմից բողոքի ակցիա ընդամենը։ Երրորդ, ես երբ սկսեց դատավարությունը, երբ ես նույնիսկ արդեն Նուբարաշենում էի նստած մեկ ուսարանում, զուտ իմ նախաձեռնության, իրավական բաներիդ կապ չունեցող, զուտ մարդկային, զուտ քրիստոնեական, ես որոշեցի ինքս իմ կողմից միակողմանի քայլեր անել դեպի հաշտեցում գնալը։ Ես միշտ ասել եմ, որ ես միշտ կող եմ եղել այդ հաշտեցումներին, հանգամանքներն այնպես են դասավորվել, որ դա չի ստացվել։ Եվ դրա առաջին քայլն էր ցուցմունք չտալը, այդ մասին ես խոսել եմ Նիկոլայ Բաղդասարյանի հետ, որովհետև կարծում եմ, որ իմ ցուցմունքը հակասության մեջ է մտնում դուժող կողմի ցուցմունքների հետ, միայն դրանից ելնելով։ Սակայն այնպիսի բան ստացեց, որ դուժած կողմը մի տեսակ շատ ագրեսիվ հակազդեց դրան։ Ես իհարկե սպասում էի բոլորովին ուրիշ գնահատական, սպասում էի ավելի ջերմ գնահատական, եւ ես դրանից հետո պատրաստ էի երկրորդ քայլ անելու։ Այդ մասին չեմ խոսելու, բայց այդ մասին կխոսեմ շատ ավելի ուշ, ի վերջին խոսքում։ Ոչ միայն ագրեսիվ հակազդեցություն, այլ եւ տպավորություն ստեղծեց, որ ես վախենում եմ ցուցմունք տալու։ Ես 150 անգամ ցուցմունք տալու հնարավորություն չեմ ունեցել, պետք է աստեղի ես գտայի, բանը դրան չի ասել, եւ նույնիսկ մի անգամ ասվեց նույնիսկ կարծեմ, որ տղամարդկություն չունի անգամ ցուցմունք տալու։ Հարգելի դատարան, ամենայն անկեղծությամբ եմ ասում, նման պարագայում ինձ համար լռելն ավելի տղամարդություն էր, քան ցուցմունք տալը։ Բայց երբ տեսա բանը հասել է դրան, որ ուղղակի ուժող կողմը ուզում է, որ ես ցուցմունք տամ, նույնիսկ ողջունում, ես մեծ սիրով ցուցմունք կտամ եւ կպատասխանեմ ձեր հարցերին։ Եվ այսպես, ավտովթարի օրը, հոկտեմբերի 20, նախապես պայմանավորվածություն ունենալով Հայաստանի ՀԵ2 հեռուստատեսության չէին սպասում հաղորդաշարի հետ, ես առավոտյան Երևանից, Քրոջս տնից, որտեղ ես բնակվում եմ, դուրս եմ եկել եւ եկել եմ Սարալանջ գյուղ։ Ըստ պայմանավորվածության չէին սպասում հաղորդում, պետք է նկարահանվել գյուղի իմ տանը, Սարալանջ գյուղի իմ տանը։ Չեմ կարող հիմա ճշտել, թե ժամը 10-ին հասա գյուղ կամ 11-ին, դա բոլորովին ինձ համար էական չի, ես ուշադրություն չեմ դարձել դրան։ Մինչև նկարահանող խմբի գալը ես աշուն էր, ընկույզները հավաքելու ժամանակն էր, զբաղվել եմ ուղղակի ընկույզները հավաքելով։ Մի պահ դուրս եմ եկել, դիմացի հարևաններն են խոսել ինձ հետ, հետո ներս ներս եմ մտել։ Եկել է նկարանող խումբը, սկսել ենք նկարահանումները։ Նկարահանել ենք, չէին սպասում հաղորդաշարը։ Բավական զվարճալի, նորմալ, արագ ընթացել է նկարանումը, որից հետո նկարանման ռեժիսոր Սուրեն Շահվերդյանը ինձ առաջարկել է նկարանել նաև անմիջապես, քաղցած չէին սպասում հաղորդումը։ Քանի որ ամբողջ ապարատուրան այնտեղ կա, նկարանող խումբը այնտեղ կա, քանի որ նույն նկարանող խումբն է, փաստորեն նույն հաղորդաշարն է, ընտրել եմ անմիջապես նկարանել, քաղցած չէին սպասում։ Ես մի քիչ կողմ չեմ եղել դրան։ Առհասարակ ես չեմ սիրում այդ տիպի հաղորդումները, մեր երկրում երբ ցույց են տալիս ուտող մարդկանց հեռուստատեսությամբ, երբ ցույց են տալիս ինչքան համեղ պատառներ են սարքում, ինչքան լավ են ապրում, իմ կարծիքն է սա, չշեղեմ դատարանին։ Բայց այնուամենայնիվ Սուրեն Շահվերդյանը կարողացավ համոզել, որ ես նկարանվեմ, ես համաձայնություն տվեցի։ Ես գյուղում էի, առանձնակի ուտելու բաներ չկար, առաջարկեցի բավարարվել եղածով, ասեց ինչ կմտածեն, ավելի լավ է հայտնի մարդ ես, ինչ որ բաներ ավելացնենք։ Այդ օրը պետք է գյուղ գային քույրս, եղբորս որդին և գրոց աղջիկը, գյուղում ժամանակ կանցկացնենք և հատկապես ընկույզները հավաքելու համար, ընկույզների սեզոններ կրկնում եմ։ Ես զանգեցի նրանց, խնդրեցի ճանապարհին գալուց մտնել խանութ, Եղվարդի սուպերմարկետ, այնտեղից առնել ձուկ, կոմպոնենտներ, որոշ, ինչ-որ բաներ սննդի համար, և գալ։ Իրենք դա բերեցին և մենք սարկեցինք ձկան հետ կապված ինչ-որ բան, նկարահանում ավարտեց և գցվեց սեղանը։ Այստեղ, հարգելի դատարան, ես անպայման որոշ մանրամասներ պետք է ասեմ։ Երեք, այսինքն չէ, մի քանի օր առաջ, նախկին դատավարությունից հետո, մի քանի հեռուստաընկերություններ այսպիսի տեքստ ասացին, որ կարծես ՎԿ-ն, որը ներկա էր Օնիկը, Օնիկ Հակոբյանը, իսկ հարևան, ասաց, որ խնջույքի սեղանին կար ուղու բաժակներ, բայց չկար ուղի։ Սա մի տեսակ զավեշտալի մարդահայտություն է, ծիծաղ առաջացնող և կասկած առաջացնող։ Նախ խնջույք բոլորովին չի եղել, եղել է նկարահանում,
Նկարահանումը սովորաբար քաղցած չեն սպասում հաղորդաշարի վերջանում են նրանով, երբ եփած ուտելիքը դնում են սեղանին։ Բնականաբար սեղանին դնում են հնարավոր խմիչքներ եւ այլն եւ այլն։ Ամենակարևոր հարցը՝ ալկոհոլ կա սեղանին թե չէ։ Եթե շատ մարդկանց տարօրինակ է թվում, ինչպես կարող է լինել ուտել խմելու սեղան եւ այնտեղ չլինել ալկոհոլ, առավելես օղու բաժակներ, որովհետեւ մարդիկ գնում են ռեստորան, այնտեղ ուտում են, խմում են, առավելես մարդիկ գնում են օբյեկտ, օբյեկտում նստում են, խմում են ճալաղաճ, արաղ։ Իրենք չեն կարող պատկերացնել հարգելի դատարան, որ նկարահանումների ժամանակ ամեն ինչ այլ է։ Նկարահանումների ժամանակ բացառվում է օղի դնել սեղանին։ Այստեղ մի ուրիշ բան էլ ես պետք է ասեմ։ Նկարահանումների ժամանակ բացառվում է օղի շիշ դնել հեռուստատեսության։ Դուք կարող եք հետաքրքրել հարցնել, որովհետև որևէ օղու շշի պիտակ եթե երևաց, նկարահանումը չի անցնի, որովհետև դա դիտարկվելու է որպես գովազդ, որևէ օղի, որևէ ինչ-որ հյութի, որևէ ինչ-որ բանի։ Ուրեմն նույնիսկ եթե հյութեր են դրվում այդ տիպի հաղորդումներում սեղանին, ուրեմն հավատացեք, դրանք գովազդատուներն են։ Նոյան կլինի, չգիտեմ, որը կլինի, պատահական բան սեղանին չի դրվում, առավել ես պատահական շիշ։ Եվ այստեղ երկու հրաշալի բան կար, որ ես զարմանում եմ, թե ինչպես մեղադրող կողմը հաշվի չի առել։ Նկարահանման ժամանակ երկու տեղ պատկերում է, թե ինչպես է ջուրը, այո, հենց այն ջուրը դրվում սեղանին, որը որպես օղի պետք է ներկայացվեր։ Առաջինը, որպեսզի օղին չդրվի շշով, որը չէր կարելի, այլ պետք է դրվեր փոքրիկ օղամանով, այսպես ասեն գրաֆինկա, որ պարզենի, ջուրը լցնում են գրաֆինկայի մեջ, դա նկարահանված է։ Չեն ստուգել, չեն տեսել, աստված իրենց հետ, դա իրենց համար կարևոր չի միգուցե։ Երկրորդ, նկարահանման ընթացքում, երբ լցնում են բաժակներ, այնտեղ ասում են, դե ջուրը լցրեք, ջուրը լցրեք, եւ այդտեղ Սուրեն Շահվերդյանը ասում է ստոպ, փչացեցիք ամբողջ կադրը, լսվեց ջուր բառը, նորից ենք սկսում, որովհետեւ հեռուստատեսողը չպիտի իմանա, որ դա ջուր է։ Ընդ որում, քանի որ նկարահանումը տեղի ունենում այնպես, որտեղ շատ թվային ապացույցներ են գրվում, դա հնարավոր չի նորից գալ, գյուղում վերստեղծել, կեղծել, ինձ հիվանդանոցից բերել, կիսամեռ նորից այդ նկարահանման մասնակցել, որ այդ ամենի դա հնարավոր չի կեղծել։ Ուրեմն փաստացույց է տալիս, որ երկու տեղ, երկու անգամ նկարահանված է օղու շշի փոխարեն ջուր։ Նկարահանման ժամանակ, ուրեմն, եղել է ջուր, եթե լինում է գինի, սովորաբար դա լինում է բալի հյութ։ Նկարահանումը անցել է շատ լավ, վերջացել է։ Նկարահանումից հետո նկարահանող խումբը մեկներ է Երևան։ Որոշ ժամանակ անց քույրս եղբորս տղանքերս աղջիկը հավաքելուց հետո այդ ամեն ինչը նստելու զրուցելու ցերից հետո իրեն գնացին Երևան։ Ես մնացել եմ մինչև Երևան։ Երևան ավելի ուշ 9:30-ի կողմերը ես տնից դուրս եմ եկել։ Եթե հարց կծակի, թե այդ ինչ եղավ հանկարծ, չնչնած չեմ կարծում այդպեսի հարց ծակի, բայց ինչ իմանաս։ Այդ ինչ եղավ հանկարծ, որ ես որոշեցի գնալ քաղաք։ Ես պետք է ասեմ, որ ես հաջորդ օրը ներկայացման եմ։ Ներկայացման հաջորդ օրը ես ալկոհոլ չեմ օգտագործում։ Ներկայացման ընթացքում եւ ներկայացումից հետո ալկոհոլ չեմ օգտագործում։ Սա համար կարելի էր հազարավոր ասիդամիջել մարդկանց միջոցով իմանալ իմ բազմաթիվ քոլեգաների միջոցով, բոլոր թատրոններին, բոլոր հեռուստատեսանալիքների հետ խոսելով ճշտել, որ իսկապես դա փաստ է։ Նկարահանման ընթացքում աշխատանքի ժամանակ, աշխատանքից օրեր առաջ այս մարդը չի օգտագործում ալկոհոլ։ Սա հստակ է։ Ինչու ես գնացի, որովհետև հաջորդ օրին ներկայացման օրն էր։ Հաջորդ օրը ես արդեն ունեի երկու հարցազրույց եւ նախապատրաստական փորձ։ Սունդուկյան թատրոնում պետք է տեղի ունենար իմ ներկայացումը։ Ես թատրոն գնում եմ ժամը 3-ին սովորաբար, այնիշ ներկայացումը 7:30-ին է սկսում, նախապատրաստում եմ փորձը, լույսերը, նվագախումբը, մինչ այդ ունեի երկու նկարահանում։ Այսինքն ես պետք է պատրաստ լինեի զուտ կենցաղային, սանիտարար հիգիենիկ պայմաններից ելնելով, որովհետև նկարանման պատճառով, աման-չաման լվանու պատճառով, այդ ամեն ինչն անելու պատճառով ջուր ուղղակի չկա։ Սարանանց գյուղում ջրի հարցը շատ վատ է դրված։ Ես այդ հարցում ունի դիմել եմ նախկին վարչապետին, ոչինչ չի օգնել։ Չկա ջուր։ Ուրեմն ես ստիպված եկել եմ քաղաք, որպեսզի առավոտյան կազմ պատրաստ գնամ իմ աշխատանքին, հարցազրույցներ եւ ներկայացում եւ այլն եւ այլն։ Մեքենան քշել եմ։ Եկել եմ Եղվարդ Երևան Խճուղի, որտեղ տեղի ունեցել է ցավալի դեպքը, դժբախտությունը ավտովթարը։ Ճանապարհին քշել եմ հանգիստ, առանց արագությունը չափազանցնելու։ Եղվարդ քաղաքում քշել եմ ժամում 40 կիլոմետր արագության վրա, այդ մասին վկայություններ արդեն կային։ Հատկապես դա կարող եմ շեշտել այն պահին, բավական բարդ անցնելու տեղ կա Եղվարդում, երբ Credit Agricole Bank-ը անցնում ես, դպրոցի մոտերն էլ ընդքա 40 նշան, այդտեղ հատկապես 40-ով գնացել եմ։ Կանգնել եմ Խաչմերուկում։ Հեռախոսային զանգի մասին։
Հերախոսային զանգը տեղի է ունեցել, այո, կարճ հորխոսակցություն ունեցել եմ Օնիկի հետ, իմ հարևան Հակոբյան Օնիկի հետ։ Դա տեղի է ունեցել Եղվարդ քաղաքում, նկատի ունեմ սեփական տների տարածքում, եւ տեղի ունեցել շատ կարճ։ Հերախոսով դու ասում ես՝ տանն ես, ես ասում ես՝ տանն չեմ, գնում եմ քաղաքը, քաղաքից կզանգեմ։ Այն փաստը, որ ես քաղաքից հիմա դուրս եմ գալիս, դա պետք չէ շփոթության մատնի մարդկանց, թե հենց դրանից էլ բխում է, որ ես եղել եմ ավտոճանապարհի վրա, խճուղի վրա, ոչ։ Ինձ համար, անձամբ ինձ համար, Եղվարդ քաղաք մտնել և Եղվարդից դուրս գալը, դա միշտ եղել է այն հայտնի խաչմերուկը, որտեղ կա կարմիր և կանաչ լույս։ Իդեպ, այդ մենակ ինձ մոտ չի, երևանցիները, եթե գիտեք, Կոմիտասից կամ Աչափնյակից եթե իջնում են քաղաք, ասում են, արի իջնենք քաղաք։ Այնինչ նրանք լինելով Կոմիտասում, հենց նրանք քաղաքում են, բայց այդպես ասելու ձև կա, արեք իջնենք քաղաք։ Ես Եղվարդից դուրս գալը եւ Եղվարդ մտնելը միշտ կապել եմ հենց դրա հետ, այդ խաչմերուկի հետ։ Խաչմերուկից դուրս եմ եկել, անցել եմ։ Անցել եմ Եղվարդի դեպի ձախ գտնվող պետական շենքերը։ Մի քիչ ավելի անց մթության մեջ տեղի ունեցել ավտովթարը։ Հեռվից նկատել եմ, ես քշել եմ ճյուղը ինձ հասանելի աջ կողմ, աջ կողմով։ Ես քշել սովորել եմ ֆրանսերեն։ Ունեցել եմ ամրագոտի, պարտադրել եմ այնտեղ, ինձ մոտ դա կա, ես ամրագոտի եմ եղել, եւ այնտեղ միշտ սովորեցնում են քշել հնարավորինս կողմնակին մոտ, ֆրանսերեն ասում են «la plus à droite», հնարավորինս ավելի կողմնակի մոտ, արգելք չհանդիսանալու համար քեզնից վազանցանողներին եւ դիմացի եկողներին, առավելևս որ այդ տարածքում սարսափելի մթություն է եւ վտանգավոր ճանապարհ ուղակի, չկա լուսավորություն, չկա նշաններ։ Նկատել եմ ինձ մի քիչ ավելի աչք գտնվող նիվա, որ գտնվող սպիտակ նիվա, որի հետադարձ լույսը, ինչպես ասում են, զատնի լույսը վառված է։ Ես մի քանի անգամ անշտապ կրկնեմ, մի քանի անգամ, ինչպես են ասում, մոտակա եւ հեռակա լույսերով նշան եմ արել, այսինքն դալնի բլիջնի, մի քանի անգամ, մտածելով, որ հանկարծ կարող է թեքվի դեպի ձախ, որտեղ ես տեսել եմ այն օմենայինի, որ նիվան գտնվում է ինձնից աջ, ես հանգիստ կարող եմ անցնել։ Անսպասելի օր, անսպասելի, սա շատ կարևոր հանգամանք է։ Նիվան թեքվել է դեպի խճուղին, դուրս գալով բանուկմաս իմ առաջ։ Տարածությունը եղել է փոքր, ես ընդամենը կարողացել եմ արգելակել եւ փորձել եմ մանևրել դեպի մի քիչ աջ։ Եղել է բախումը, բախումից հարվածը, որից ես գիտակցությունս կորցրել եմ, որովհետեւ բացվել է ռեկի բարձիկը, փրկարար բարձիկը, գիտակցությունս կորցրել եմ։ Գիտակցությունը ստեղն եկել է մաքուր օդի ուժեղ հոսքից, դա եղել է այն պահին, երբ ինձ հանել են դուրս։ Հարցրեցին, հիշում եմ, գլուխը ցավում է, գլխից էին հարցնում, ես ունեի սարսափելի անտանելի ցավեր կրծքավանդակի և որովայնի մասում, ասել եմ ոչ, կուրծքսե ցավում և որովայնից։ Ինձ տարել եմ Եղվարդի հիվանդանոց, բուժօգնություն են ցույց տվել, առաջին օգնություն, հարցեր են խմած, ես ասել եմ ոչ, ալկոտեստն են անցկացրել, որից հետո շտապագույնս տեղափոխել են Երևանի հիվանդանոց։ Ճանապարհին փրկարարները, որոնք ինձ տանում էին Երևանի հիվանդանոց, ինձ զգուշացրեցին, ասացին, Վարդան ջան, մենք քշելու ենք շատ արագ, եթե ցավեր կլինի, խնդրում ենք դիմացի, մենք շատ արագ պիտի հասնենք։ Ես զգացի, որ վիճակը երևի լավ չի, ուրեմն եթե իրենք այդպես շտապում են, ես ասացի ոչինչ, նորմալ է։ Հետո ես ինձ նայում եմ, ես հիշում եմ, որ ժամանակ առաջ ինձ անդադար ապտակում էին, Վարդան ուշքը լավ է, ասում տեղում եմ ուշքը, ասում էին դուխդ մի քիչ լավ կլինի, կհասցնենք։ Ես այդտեղ հասկացա, որ իսկապես վիճակը բավական վտանգավոր է, այսպես ասենք, ես հասկացա, որ ես ներում եմ։ Եվ ինձ թվաց տղաները երիտասարդ են, ես նրանց կատակներ եմ ասել, կատակներ եմ պատմել, անեկդոտներ եմ պատմել, ինչքան կարողացել եմ, ուրախացրել եմ։ Եվ ես ձանկերծ եմ ասում, բոլորը ինչ չեմ իմացել, վթարը ինչպես է եղել, որ երեխաներ են զոհվել, որ ողբերգություն է եղել։ Ես ուղղակի հոգուս խորքում նույնիսկ ուրախ էի, որ մահվան դրան առաջ ուժ եմ գտել իմ մեջ մարդկանց հետ կատակելու, առավելես մարդկանց ուրախացնելու։ Որևէ հետին միտք փնտրել այդտեղ պետք չի, որովհետև ես հիշում եմ Facebook-ներում առաջին օրը ասեցին այդպիսի բաներ գրել, կատակներով, զավեշտով, եկավ, կարծես ոչինչ չի եղել, հեչ-վեճը չէր, խմած, ծակված, ջարդուկ շուրարած, երեխաներին սպանել էր, կատակներ էր անում, երկելով եկել, երկելով գնաց Սայատնովան, զզվելի տպավորություն թողնելու համար կարծես։ Այնինչ կատակները, միայն ուղղված էին այդ տղաների ոգին պահելու համար։ Երբ արդեն եկա Երևանի հիվանդանոց, այնպիսի տպավորություն կար, ցնծություն են այնտեղ, ես չգիտեմ ինչի, բայց
բժիշկները ուղղակի ցնցուցակ մի տեսակ ընդունեցին, թե ժամանակին հասցրեցին, թե ինչ։ Ես կատակ եմ, արեւ ասեմ Շամշանը դեռ չի եկել, բա ամոթ չի, ես վթարներ եմ, դեռ Շամշանը չկա, սա էլ իմ կատակն է եղել, առանց իմանալու, որ ողբերգություն է իրական տեղ ունեցել արգելի դատարան։ Ինչպեսի գործ ընթացներ են եղել, ես արդեն դժվարանում եմ հիշել, ժամանակ են ասում եմ մանրամասները դժվարանում եմ ասել, վիրահատերն ինձ շատ արագ, ես դա գիտեմ, առանց մեր տնեցինին զգուշացնելու անգամ, որովհետև ինձ ասացին, որ դու կործել ես 1.5 լիտր արյուն, հանել եմ փայծախը, լյարդը եղել է պատրտված, կարկատել են ամբողջովին, ուշքի եմ եկել կոմայից դուրս եմ եկել հաջորդ օրը։ Շատ ծանր վիճակում եմ եղել, և հասկանալով, որ ես հնարավոր է այս հոգեվիճակում, այս ֆիզիկական վիճակում չդիմանամ իրականությանը, այսինքն որ երկու պատանի տղա է զոհվել, ուղղակի ինձ ասել են, որ եղել է ավտովթար, ամեն ինչ լավ է, ամենածանրը քո վիճակն է, այսինքն իմ վիճակն է ամենածանրը, այսպես են ինձ ներկայացրել։ Հավատացնում եմ, որ դա ինձ շատ ուժ է տվել, ես շատ ուրախացել եմ։ Ետ առաջին 4-5 օրն էլ ես շատ կատակներ եմ արել, ես չէի հասկանում, ինչի բոլորին կատակ եմ անում, ինչ-որ մի տեսակ ադեկվատ չեն պատասխանում, չէ որ ես ուրախ եմ, ես էի մեռնող, ես եմ ուրախացել։ Բնականաբար հետո հասկացա, որ մարդիկ կամ սիրտ չունեին, բայց իրենք դիտեին։ Շնորհակալություն ես հայտնել եմ պաշտոնապես բժիշկներին, որոնք տեղյակ էին, որ այդպիսի զոհեր են եղել, բայց այնուամենայնիվ իմ նկատմամբ պահում էին որպես բժիշկ, իսկական բժիշկ, և հետո, երբ ես իմացա, ինձ ասեցին, իմ ցնցումը շատ մեծ է եղել, բժիշկների վերաբերմունքը այդպես էլ չփոխվեց, ամեն ինչ մնաց նույնը, նրանք բարձր կլասի բժիշկներ էին։ Մի շատ կարևոր հանգամանք։ Այստեղ վկայությունների ժամանակ մի պահ Արթուր Հակոբյանն ասաց, երրորդ օր հիվանդանոցից փախավ գնաց։ Ես մտածում եմ, որ դա զայրույթի բռնկման պահ էր։ Երրորդ օր հիվանդանոցից փախչել ես չէի կարող, որովհետև ես չորրորդ օրը նոր ինձ նստեցրել եմ, քայլելու մասին չեմ խոսում, նստեցրել եմ։ Հետո սկսել են օգնելով երկօքի կամաց-կամաց քայլել 4-5-րդ օրը։ Բայց հակառակ դրան ուզում եմ հենց ցուցմունքից մեջ անմիջապես պատասխանել Արգարժան մեղադրողին, այն կասկածին, որ ասաց, սովորաբար վերակենդանացման բաժնից հետո հիվանդին տեղափոխում են, այո, տեղափոխում են դեպի պալատ, բուժումը շարունակելու այնտեղ ստացիոնար բուժում ստանալու։ Մեզ կասկածելի թվաց, այսինքն քննչական մարմիններին, թե ինչու կարծեմ արդեն ամբաստանյալը, հանկարծ այդպես կիրակի օրով դուրս գրվեց և գնաց տուն։ Շատ ճիշտ է, այդպես է։ Ես չեմ հիշում, 7-րդ կամ 8-րդ օրը իմ ներկայությամբ եղավ բժշկական ժողով, իմ ներկայությամբ, ես եմ դա տեսել, որտեղ ներկա են եղել, հիվանդանոցի տնօրենը գլխավոր, վերակենդանացման բաժնի գլխավոր վարիչը, գլխավոր բժիշկը, այդ օրվա հերթապահ բժիշկը, եղել են երկու իմ բուժող բժիշկները, վիրահատող բժիշկ, ինչ խոսք, ավակ քույրը, երևի քույրեր, ամեն դեպքում դա փոքրիկ ժողով էր իմ ներկայությամբ։ Հարցը դրված էր այսպես, ասում եմ 7-րդ, 8-րդ օրը, ես օրը չեմ հիշում, վերին հարկերից մեկում, որտեղ պետք է շարունակեի ստացիոնար բուժումը, արդեն սենյակը պատրաստ էր, բժիշկները պատրաստ էին ինձ ընդունելու, բայց այնպիսի իրավիճակ էր ստեղծվել, որ վախենում էին ինձ բարձրացնել վերև։ Առաջին, մամուլը շատ էր հետաքրքրվում ինձնով, կային տեսախցիկով մարդիկ, որոնք նույնիսկ առիթը չէին կորցնում, փորձում էին գումար տալով մի կերպ մտնել ներս և նկարահանել, դրա դիմացը շատ դժվար էր կանգնել, կային լրագրողներ, որոնք ամեն գնով փորձում էին ներս մտնել, կային անծանոթ մարդիկ, որոնց ոչ ոք չէր ճանաչում, ուզում էին ներս մտնել, և նույնիսկ կասկած ուղղակի կար, բավին չեմ ուզում ասել, որ դուժող կողմը կարող է վրեժ խնդիր լինել և ինչ-որ վնաս տալ։ Այդ խոսակցությունը եղել է իմ դիմաց, և քանի որ այդ բաները շատ ավելի հեշտ է անել վերին հարկում և շատ ավելի դժվար վերակենդանացման բաժնում, քանի որ այնտեղ պահակախումբը ուժեղ է, տարածքը ուժեղ է, մտնելը դժվար է և այլն, նույն խումբը ասեց, լավ, այդ դեպքում թող ես 5 օր մնա այստեղ, եթե ես դեմ չեմ, ես ասի ես բոլորովին դեմ չեմ, բժիշկներ ինչպես կորոշեն, այնպես էլ կլինի։ Անցավ ևս 5 օր, ենթադրում եմ 4-5 օր, չեմ կարող ճիշտ ասել։ Կիրակի օրը եկել են մոտս արդեն 2-3 բժիշկով, վիճակս գնատրեն արդեն բավարար դուրս գրվելու համար, ասել են այսպիսի վիճակ է, իմ բուժող բժիշկի հետ ունեք տեղ, դու ուզում ես բարձրանալ վերև, թե ուզում ես գնալ տուն, ես ասել եմ, դեռ ինչ հարցնելու բան է, դուք ինչ եք կարծում, ես ինչ հիվանդ եմ, վերև գնալու թե տուն,
Բժիշկներս բուժող ասացին, որ քո բուժումը արդեն իրական, կարող ես շարունակել տանը։ Իրականում արդեն կոնկրետ դու պալատի կարիք չունես, դու հանգստի կարիք ունես, քայլելու կարիք ունես, կոնկրետ դեղերի կարիք ունես, բուժական կոնկրետ ընթացքի կարիք ունես, որի մեկը հետևել դու կարող ես գնալ։ Ուրեմն երկու շաբթի իրակի օրը դու կարող ես հանգիստ գնալ տուն։ Ես այդ ընթացքում արդեն ասեմ քայլում եի, կարողանում եի քայլել, քայլում եի։ Ինչպես գրված է մամուլում, շփշվացնելով տուն չեմ գնացել, այդպեսի բան չկա։ Ես գնացել եմ ինձ տարել են մեքենայով, իմ ընկերն եկել, մեքենայով տարել են տուն։ Դժվարությամբ բարձացել եմ 4-րդ հարկ եւ երկրորդ օրը արդեն ճնշման ուժեղ անկման պատճառով շտապօգնություն ենք կանչել։ Հիմա ես չեմ ուզում այդպես դետալների մեջ մտնել, բայց ուղղակի մի փոքրիկ բացատրություն։ Բանն այն է, որ վերակենդանացման բաժնում հիվանդը մշտապես կաթիլայինի տակ է։ Կաթիլայինը տեխնիկապես ապահովում է այն մարդու նորմալ ճնշումը, որը կորցրած է արդեն 1.5 լիտր արյուն եւ որի փայծախի հեռացման պատճառով արյան վերականգնողական աշխատանքը շատ դանդաղ է տևում, լինում եւ երբեմն տարիներ։ Ընդդուք միջև այսօր ես այդ խնդիրը ունեմ, արյան վերականգնումը դեռ շատ դանդաղ է գնում, չկա փայծախը, չկա այն օրգան, որ այդ հարցը պետք է շատ արագ լուծի։ Բայց կաթիլայինների շնորհիվ արյան ճնշումը դառնում է 120-80։ Կաթիլայինը հանուց հետո անմիջապես ճնշման կտրուկ անկում են կաթ։ Սա բժիշկները գիտեն։ Ճնշման կտրուկ անկման պատճառով մենք նորից շտապօգնություն կանչեցինք։ Շտապօգնությունը եկավ համապատասխան իր բուժումները, առաջարկներն արեց, գնաց։ Երրորդ օրը կարծեմ ինձ եկել են արդեն ձերբակալելու։ Այդ մասին ես արդեն խոսել եմ։ Նկարագրել եմ, թե ինչպես է եղել, թե ինչպես սկզբից եկան ինձ հարցաքննության կանչելու, թե ինչպես նախ զարմացան տեսնելով անկողնային հիվանդ, որը այդտեղ կանգնում էին, թրվրան մի տղա պետք է տեսնեն, թե ինչպես մի խոսքով ինձ տարան դրանից հետո հիվանդանոց, որից հետո ստրես կենտրոն, որից հետո ինձ արդեն բերեցին այստեղ դատարան, եւ ինչպես առաջին աճանի դատարանը ինձ կալանավորեց, եւ որից հետո հիվանդանոցից ինձ տեղափոխեցին Վարաշեն, որտեղ ես եմ արդեն 11 ամիս։ Եվ վերջացնելու համար ուղղակի ընդամենը 1-2 խոսք ավել չեմ ասի, որ հետ այդ մասին ես շատ ավելի ընդհանուր կխոսեմ Արգելի դատարան իմ վերջին խոսքում։ Երբ հերոստատեսությամբ տեսնում ես, որ փողոցում կրակող իրար սպանող մարդիկ ընդամենը մի դեպուտատի ստորագրությամբ դուրս են թողնում, եւ երբ դու գիտես, որ ընդամենը շատ ծանր ողբերգության պատճառով, այո, դժբախտ պատարի պատճառով 11 ամիս դու նստած ես բանտում, եւ դու գիտես, քո համար ստորագրել են ոչ միայն ընդամենը 2 դեպուտատ, այլ ամբողջ դեպուտատական կորպուս, կուսակցություն ընդամենը, 180 մտավորական, 21,000 հայ ֆրանսացի քաղաքացի, Ֆրանսիայի հայերի ամենահռչակավոր մարդիկ, աստղեր, եւ այդքանից հետո քնչական մարմինները ինձ այնքան ծանր հանցագործ են համարում, որ ինձ այդքան ինձ պահում են բանտում, ես այն ու ամենայնիվ եկել եմ այն եզրակացության, որ սա դժբախտ պատահար լինելով, կարծես քննվեց որպես կանխամտածված սպանություն և օգտագործվեց այս ամենը ինձ վարկաբեկելու, ինձ հոգեբանորեն և ֆիզիկապես կոտրելու համար։ Որպեսզի նրանք իրենց հասկանան։ Նախ Արգելի դատարան, ես ինքս հրաշալի հիշում անձամբ դուք ասացիք անկախությանը մնացածը, որ լինելու հաջորդ դատի իր ուշությունը։ Դուք շատ լավ դասացիք դա տեսագրված է։ Ուրեմն գիտեին շատ լավ, որ այսօր ինձ ուշությունը։ Եվ արդ ինչ նշանակում է։ Ուժողներին բերել, ուժողներին միշտ բերել են օգտագործելու համար հոգեբանական ճնշումներ բացելու համար ինձ վրա։ Այն ուժողներին բերեն, հայտնեն, որ որան այս ամենի վրա աստվածի ինչի սա է ձեր ուսուցում։ Դուք միջև հիմա ուժողներին օգտագործել եք, դատարանին է չի օգտագործել, սա է պատճառ։ Դե ես կատեգորիկ դեմ եմ։ Եթե դա դրան մարդասերի մեջ ես ոչ մեկի չեմ օգտագործել, ձեզ են օգտագործում։ Նստեք, պարոն։ Ուրախանչուր դատասանիստի, որ նաև իրավարարությունները, որ նաև ժամի մասին ծառուցում։